Չկա որևէ քիչ թե շատ կայացած համայնք, որ մեր նախարարությունը նրանց հետ գործակցելու եզրեր գտած չլինի եւ աշխատանքներ իրականացած չլինի։ Համագործակցում ենք 21 համահայկական կազմակերպությունների հետ եւ կարելի ասել հազարավոր կառույցների եւ կազմակերպությունների հետ։ Մենք այսօր 84 եւ ավելի համաժողովներ ենք ամբողջ 6 տարիների ընթացքում կազմակերպել, բայց այս տարվա մեր կազմակերպված համաժողովներից առաջինը իսլամացած հայերի խնդիրների շուրջ համաժողովն է։ Ասեմ, որ քաղաքական առումով նույնիսկ ձեռքբերում ես կհամարեի, որ մենք սկսել ենք իսլամացած եւ ծպցյալ հայերի հետ աշխատանք նաև տեղում, դա չենք շատ դրա մասին խոսում, բայց կարծում եմ արդյունքները մեզ շատ գոհացնում են եւ գիտական համաժողովներով, մշակութային կրթական ծրագրերի միջոցով մենք շատ ու շատ ուկնում ենք շատ ու շատ իսլամացածայի հայտարարել, որ ինքը հայ է, վերադառնում է իր արմատին, նրանցից ոմանք նաև կնքվում են, ընդունում են քրիստոնեությունը, իսկ այսօր արդեն երկու հոգի նաև բացառություն արեցին Կարիտան ծրագրով, որ 10-20 տարեկանից բարձր երիտասարդ մարդկանց բերեցինք իսլամացած հայերի, նրանցից երկուսը կնքվեցին, իսկ երկուսն էլ մնացին Հայաստանում եւ այսօր Երևանի պետական համալսարանում սովորում են հայոց լեզու։ Ինչ վերաբերում է սիրահարին, 17,000 մարդ է եկել Հայաստան։ 17,000-ն էլ չի կարող իր հոգեկան, ֆիզիկական, բարոյական, նյութական առումով շատ հանգիստ լինել, բոլորը, նույնիսկ ամենաապահովները անհանգիստ են, ամենաանապահովները, որովհետև կորցրել են ամեն ինչ, տուն, տեղ, բիզնես, ամեն ինչ կորցրել են, եւ այսօր գալ ու ասել, որ նրանք շատ փայլուն վիճակում են, իհարկե ոչ, բայց նրանք բավարար վիճակում են, նրանց համար բոլոր պայմանները ստեղծել է պետությունը։ Եթե 2001-2003 թվականները վերցնեք, որը վերաբերում էր իրաքահայերին, ապա դուք կտեսնեք, որ այնտեղ ոչ մի բան չարվեց պետության կողմից, իսկ այստեղ ամեն ինչ արվել է, պետությունը որևէ հարց չի մնացել, որ իրենց համար չի արել։ Եվ ես երբ իրենց հավաքում եմ, շատ հաճախ ասում եմ, դուք իրաքա նայեք այն սիրիացիներին, որոնք այսօր գտնվում են այս կամ այն ճամբարում, որոնք օրեկան 1 դոլար միայն հաց են ստանում այս կամ այն միջազգային կառույցից, իսկ մերոնք ոչ փողոցում են, ոչ չգիտեմ որտեղ են, որևէ մեկը չկա, որի խնդիրները այս կամ այն կերպ լուծված չլինի։ Նոր Հալեբ թաղամասը պետական ծրագիր չէ, պետությունը չի որոշել կառուցել Նոր Հալեբը, որ այսօր էլ կիսատ է մնացել։ Նոր Հալեբը որոշել են կառուցել հալեբցիները, 600 հոգի դիմում է գրել եւ գրել եւ 20,000, 30,000 դոլար կտամ 2 սենյակ, 3 սենյակ կամ առանցնատուն ունենալու համար։ Եթե 600 հոգուն դու չկազմակերպեիր, թողեիր փողոցում մնայինք, ասեիք, չէ, ինչու՞ չեք զբաղվել այս հարցով։ Հայոց պետությունը, հայոց կառավարությունը արել է հետեւյալ քայլերը։ Բոլորին նվիրել է 50 հեկտար հողատարածք այդ 600 հոգուն ձրի։ Հետազոտել է երկրաբանական առումով ամբողջ տարածքը անվճար, կազմել է ճարտարապետաշինարական ամբողջ գծագրերը, մնացած իրենց խնդիրն է։ Հիմա մնում է հայ ժողովրդի, այդ թվում նաև ձեր բարի վերաբերմունք այդ ծրագրին։ Ուզում եք սիրահայերին օգնեք, ես հայտարարեցի մի քանի անգամ, եթե ուզենանք օգնել, 2-3 դոլարը ամեն մեկիս կողմից եթե ներդրվի, այդ ծրագիրը կլինի։ Մեր բյուջեն ընդամենը 600 միլիոն դրամ է, այդ 600 միլիոն դրամում 16 ծրագիր անել, հազարավոր մարդկանց խնդիր լուծել կամ 40-50,000 գիրք տպագրել, ուղարկել, կարծում եմ թվարկեցի եւ այդ բոլորը երևացող էին եւ կոնկրետ էին, էլ այդտեղ կոպեկ չկա, որ խնայենք, տանք 600 միլիոնը, որ դնենք, 600 միլիոնին հազիվ մի 10 բնակարան կառուցենք, ինչ-ինչ անենք, մենք նախարարություն եկեք փակենք, ես համաձայն եմ, եթե այդպես կարծիք ունեք, թող գնա այդ շենքը մի 10 հոգու համար շենք կառուցվի։